Ցուցակում չկա, չէ, չի։ Չէ, մոտեցեք հանձնաժողովի նախագահին, լրացուցիչ ցուցակի համար ձեզ կտա, այդպես կընտրեք։ Ոնց, չհասկացա, լրացուցիչ ցուցակը ո՞րն է։ Գրանցված է այս տեղամասում, բայց չկա, հա, ցուցակում։ Հա, պարոն, դե աշխատող պասպորտ էր, վիզայով բան դրա համար։ Հա, Այդ հազար պասպորտերն են, սենի բերենք։ Լավ, ուրեմն սպասենք մինչև մյուսը բերեն, լավ, այս ձեր հանձնագիրը տամ ձեզ։ Հա, պարոն, նաև վիզան, վիզա պասպորտը, որ աշխատող է նորով։ Ո՞ց է սա ապարատ։ Չէ, ցուցամատի է։ Հանեք։ Աջ ձեռքի միջնամատը։ Հանեք, հանեք, հանեք։ Հիմա ձախ ձեռքի միջնամատը բերեք։ Լավ սեղմած պահեք։ Էս սա սենց մնան, դե պրոստը Չէ, ուղղակի չի կարդում, մատնահետքը վնասված է։ Բերեք։ Չէ, չէ, էս։ Էլի չկարդա։ Վնասված է։ Մատնահետքը։ Էս ոնց որ դիտարարել ես անում։ Դե չէ, ուղղակի չի կարդում։ Երբեք վատ վիճակ էր, որ գեներալի մատերը տես բռնես։ Դրա համար երևի Բերեք, եթե հանեք, մյուս բութն էլ բերեք, վերջ։ Հանեք։ Սաղն է գարի, էլի։ Հա, այդպես դուրս է։ Կտրոնը չենք վնասում, մինչև քվեատուփ պահում եք ձեր մոտ։ Խնդրեմ։ Տեսաները գործ չկա էլ մոտ։ Ակնկալիքներ չունեմ, ես հավատ ունեմ մեր դեպի ժողովուրդը, մեր անկախությունը, մեր պետականությունը, վստահ եմ։ Անկախ դրանից ինչ բացումներ, թերություններ ենք, վստահորեն կարող եմ ասեմ, որ լավ ապագա ունենք, երիտասարդներ ունենք, մտավորական ունենք, բացումները կամաց-կամաց կվերանան, կդառնանք շատ ամուր, հզոր սահմաններով, շատ ամուր, հզոր գիտական, տնտեսական երկիր։ Ու դա 100% էս պիտի լինի։ Պարոն Գրիգորյան, հետընտրական զարգացումներ, այդպիսի մտավախություններ կան, որ կլինեն ցույցեր, երթեր, Դե չգիտեմ, հիմա բողոքներ։ Հնարավոր է լի, բոլոր տեղերն էլ են, մինչև մի Ամերիկայում նման, սաղ երկրներում դա քաղաքական գործընթաց է, որը որ սաղ երկրներում անկախ դրանից ինչ վիճակ են, ըլլում է։ Որը էլ ոչինչ, էլի մեր ժողովուրդն են, էլի պիտի մեկը մեկին ընթացքում ների, զիջի։ Կարևորը ես նոր համոզվեցին ես, որ վրյադ լի կարենան խարդախություն անեն։ Ասենք արդար էդ մա, եթե ինչ-որ մեկն էլ իրանից պիտի բաներ մոկոնի կամ որևէ մեկին բան ասի, Աստված։ Պարոն Գրիգորյան, ընտրական այս նոր տեխնոլոգիաները մի փոքր բարդույթներ առաջացրեցին, բայց ամեն դեպքում դրանց մասին կխնդրեմ։ Ես օրինակ վստահություն կար։ Լիշնի ես ասում եմ, ազնվությամբ եմ ասում, վստահում եմ, որ տեխնոլոգիայով հնարավոր չի։ Թե մի ես իմ կարող է լուսնից աստղից տնեն, բերեն, մի բան անեն, բայց էսի շատ արդար կարգին ձև էր։ Ես իմ շփոթվել։ Տեսակ, մարդիկ հետո նստած ամեն մարդ իր գործը, պարտականությունը, մանավանդ հանձնաժողովի անդամները գիտեին, ես վստահություն են ներշնչում։ Ու անձամբ ես եւ բոլոր այն մարդիկ, ով որ փորձեն խարդախություն անում, ուրեմն լավ մարդ չեն, լավ հայ չեն։